Սիրելի հավատացյալներ, այսօր երեքշաբթի է եւ եկեղեցական տոնացույցով Սրբ Հոգուց հիշատակության օր։ Այսօր եկեղեցին վկայակոչում է հիշատակը երկու սրբուհիների՝ Նունեի եւ Մանեի, ովքեր որ Սուրբ Ռիփսիմեան կույսերի շարքում էին, նրանց ընկերակիցներն էին, սակայն Սուրբ Հոգու ազդեցությամբ նրանց ճակատագիրը այլ կերպ ուղղվեց։ Աստված վարագալերներից նրանց առանձնացրեց տարբեր ուղություններով, եւ նրանք մյուսների նման չհասան վաղարշապատ իրենց առաքելությունն իրականացնելու համար, այլ նրանցից առաջինը Նունեն Սուրբ Հոգու ազդեցությամբ մեկնեց Վրաստան եւ այնտեղ սկսեց քրիստոնեություն քարոզել։ Պատմվում է բազում հրաշագործություններ ավանդության մեջ, որ Սուրբ Նունեն իրականացրեց Վրաստանում, եւ ահա վասիկ ասվում է, որ Միհրան թագավորի որդին հիվանդ էր, մահամերձ էր, եւ նրա աղոթքների շնորհիվ, Նունե կույսի աղոթքների շնորհիվ նա բժշկվում է եւ ապա դարձի է գալիս թագավորական ընտանիքի եւ ամբողջ պալատը, մոտավորապես այնպես, ինչպես որ Ռիփսիմյանց եւ Գայանանց կույսերի աղոթքի շնորհիվ դարձի եկավ մեր ամբողջ ժողովուրդը։ Ուրեմն ասվում է ավանդության մեջ, որ Սուրբ Նունեն Հայաստանից հրավիրած հոգևորականների շնորհիվ է կատարում այդ բոլոր մկրտությունները, եւ իր հիշատակը պայծառանում է, եւ ամբողջ Վրաստանում լսվում է նրա բազում գործերի հրաշագործությունների մասին։ Եվ ի տարբերություն այստեղ հայոց հողի վրա նահատակված իրենց ընկերուհիների, ուրեմն Նունե կույսը մինչև կյանքի վաղճանը ապրում է եւ քրիստոնեություն է ջերմեռանդ կերպով քարոզում վրաց աշխարհում։ Եվ այսօր էլ այնտեղ, ուր որ Սուրբ Նունեն այցելել է, ուր որ կատարել է բժշկություններ, այնտեղ նվիրական սրբավայր է այսօր Վրաստանի եւ ամբողջ քրիստոնյա ժողովրդի համար։ Նրանցից երկրորդը Մանեն նույնպես, Մանեին նույնպես վիճակված էր այլ առաքելության մեկնելու։ Նա գնաց եկեղյաց գավառ, Սեպուհ լեռան քարայրերում երկար ժամանակ ճգնում էր։ Եվ ավանդությունը գեղեցիկ հիշատակ է պատմում նրա հետ կապված, ասվում է, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, երբ որ հայոց աշխարհում դարձը եւ ամբողջ եկեղեցական եւ քրիստոնյական քարոզչության ավարտին առանձնացավ ճգնակեցությամբ ապրելու համար, լսել էր, որ Սեպուհ լեռան քարայրերից մեկում ապրում է Մանե կույսը։ Ուզեց ձայն տվեց նրան եւ ուզեց տեսնել կույսին, բայց Մանեն պատասխանեց, որ 3 օրից կտեսնվեն, եւ հետաքրքիր կերպով Լուսավորիչ հայրապետը 3 օր հետո տեսավ նրա անշնչացած մարմինը այդ քարայրի մեջ, եւ պատիվ ունեցավ Սուրբ Մանե կույսը թաղվելու Սուրբ Գրիգոր Լուսավորչի ձեռքով, եւ ահավասիկ այդ այրում, այդ քարայրի մեջ Լուսավորիչ մեր հայրապետը եւս անցկացրեց իր կյանքի վերջին օրերը, օր ու գիշեր աղոթելով Աստծուն մեր ազգի փրկության համար եւ քրիստոնեության համընդհանուր հաղթանակի համար, ինչպես հայոց աշխարհում, այնպես էլ Վրաստանում, այնպես էլ քրիստոնյա բոլոր ժողովուրդների կյանքում։ Ամեն։